Yeah, I'm cold. Beh, chiaro anche un me. Clear. Anko. Carry me cap mer back. Dululu mer back. Criminal shalak. Dululu shalak. Carry me zuma pofi, carry me zuma shati. Բայց carry չունի ստաժ, մասնագիտություն չունի. Carry me zuma tun, բայց carry me փոխչունի. Կերին սիրահարվելա, բայց կերին տեսք չունա. Կերին աշխատումա, կերին գործից դուրս է գալի. Կերին վիզա դնում, բայց կերին շանսը չունի. Կերին ուզում ա տուն, բայց առանց հիպոտեկ. Կերին ուզում ա պսակվի, բայց դեղ ոչ լսի հետ. Կերին մեկ ավ մեր բակը, դուլուլու մեր բակը. Կրիմինալ է շալակը, դուլուլու շալակը. Կերան կյումնի, Քերանքյումնի շուտով US Armenia-ի եթերում